Բարի երեկո, Ազատություն TV-ի եթերում լրատվական կենտրոնն է։ Մեկնարկել է գեներալ Մանվեր Գրիգորյանի եւ նրա կնոջ գործով նախնական դատական նիստը։ Քրեական օրենսգրքի 6 հոդվածներով այդ թվում պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու մեջ մեղադրվող Գրիգորյանը նիստին չի մասնակցել, արդեն 1 ամսից ավելի է հիվանդանոցում է։ Փոխարենը դահլիճում էր նրա կինը Նազիկ Ամիրյանը։ Ամուսինները մեղադրանքները չեն ընդունում, բայց միևնույն ժամանակ Ամիրյանը հրաժարվում է պատասխանել լրագրողների համար հարցերին, ինչպես են զինվորի Բաժինն ու Ապրիլյան պատերազմի օրերին առաջնագծի համար նախատեսված պարագաները հայտնվել իրենց տարածքներում։ Այսօր Երևանի ընդհանուր իրավասության դատարանը որոշեց ամփոփող թողնել նախկին պատգամավոր գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի խափանման միջոց կալանքը։ 62-ամյա Գրիգորյանը կալանքի տակ է հունվարի վերջից, դատավոր մնացական Մարտիրոսյանը հայտարարեց։ Մեղադրյալ Մանվել Սերգեյ Գրիգորյանի նկատմամբ դրված խափանման միջոց կալանավորումը թողնել ամփոփող հիմնավոր լինելու պատճառով։ Պաշտպանի միջնորդությունը կալանավորումը գրանցել փոխարինելու մասին մերժել անհիմն լինելու պատճառով։ Մանվել Գրիգորյանի եւ նրա կնոջ Նազիկ Ամիրյանի գործով նախնական դատական նիստն էր, որտեղ քննվում էր բացառապես խափանման միջոցի հարցը։ Այս նիստին կհաջորդի բուն դատավարությունը։ Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի կերպով զենգզինամթերք պահելու, ավելի քան 101 միլիոն դրամի գույք յուրացնելու, ավելի քան 1 միլիարդ դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու եւ շորտմամբ 37 միլիոն դրամ արժողությամբ գույքի հափշտակությունը կազմակերպելու մեջ։ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած հեղափոխությունից հետո ազգային անվտանգության ծառայությունը խուզարկություն էր արել Մանվել Գրիգորյանին պատկանող տարածքներում եւ տարատեսակ գույք հայտնաբերել զինվորի բաժի նշագրումով սնունդ, նաեւ 2016 թվականի ապրիլյան քարոյրա պատերազմի օրերին առաջնագից ուղարկվելի հիգիենիկ պարագաներով, դեղորայքով, զինվորական հանդերձանքով արկղեր, որոնցից շատերում դեռ մնացել էին զինվորներին հասցեագրված դպրոցականների նամակները, թանկարժեք ավտոմեքենաներ, շտապօգնության ավտոմեքենաներ, դրցակներով բնակարաների սեփականության վկայականներ, ինչպես նաեւ անձնական կենթանաբանական այգի։ Նազիկ Ամիրյանը մեղադրվում է ամուսնու որդու Արման Գրիգորյանի եւ քննությամբ չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ ապօրինի կերպով իրենց պատկանող 3 տներում ռազմամթերք, պայթուցիկ նյութեր պահելու, ինչպես նաեւ տարբեր տեսակի հափշտակություններ կատարելու մեջ։ 52-ամյա Նազիկ Ամիրյանի խափանման միջոցը ընտրված ստորագրությունը չհեռանալու մասին։ Նազիկ Ամիրյանը դժկամությամբ պատասխանեց լրագրողների հարցերին։ Շոու վորակեց ազգային անվտանգության ծառայության հրապարակած տեսանյութը Գրիգորյանին պատկանող տարածքում հայտնաբերվածի մասին։ Ինչ մասի, բայց հերոսը չի սողում։ Եթե իրան ստվում ապեկա չորեքթատ գնար, ուրեմն ավելի լավ թո իրան գնար։ Բայց հերոսի մնակարանից նման խաբի զենք է, դիկոյի տեղը հայտաբերելը նորմալ է։ Կադրերը ազեն։ Կադրերը ձեզ շոուն սարքինը շատ լավ բան է։ Կարծում եք շոու է։ Իսկ ապացուցել է հետո Կերևա դատարանը։ Դիտարկմանը, թե Գրիգորյաններին պատկանող տարածքներում ԱԱԾ-ն նաև զենգզինամթերք էր հայտնաբերել, Ամիրյանն արձագանքեց։ Շատ կներեք այդ զենգզինամթերքը, բոլորը օրինական են։ Երբ դատարանը որոշեց ամփոփող թողնել Մանվել Գրիգորյանի կալանքը, Ամիրյանն արձագանքեց։ Դուք հայտարել եք, որ դատարանները արդար չեն փողոցից են կառավարվում ղեկավարում։ Նույն կարծիքին եմ։ Նույն կարծիքին։ Երևան միջազգային համաժողովի մասնակցելու եկած Ուկրաինայի խորհրդարանի պատգամավոր Մուստաֆա Նաեմը 2 օր առաջ Հայաստան մուտք գործելիս ստիպված է եղել 2.5 ժամ անցկացնել սահմանապահ անցակետում։ Իր անվան դիմաց կարմիրով հայտնված գրառման պատճառով անցանկալի անձ։ Հայ սահմանապահներից տեղեկացել է անցանկալի անձը ոչ թե Հայաստանի, այլ երրորդ երկրի համար, բայց թե ոչ չեն հստակեցրել։ Նաեմը ենթադրում է այդ երկիրը Ռուսաստանն է։ Ի վերջո պատգամավոր որին հաջողվել է մուտք գործել Հայաստան, բայց հարց է ծագում, ինչու նման խոչընդոտ առաջացավ։ Ազգային անվտանգության ծառայությունը դեռևս չի մեկնաբանում տեղի ունեցածը։ Հայաստանի սահմանապահները արգելել են Ուկրաինայի խորհրդարանի պատգամավորին մուտք գործել երկիր Ռուսաստանի պահանջով։ Այսօր Ազատության այդ զրույցում հայտարարեց Գերագույն Ռադայի պատգամավոր Մուստաֆա Նայեմը։ Օրենսդրի խոսքով ապրիլի 30-ի լույս-մայիսի 1-ի գիշերը Զվարթնոց օդանավակայանում հայաստանցի սահմանապահները մանրամասնել են, որ ինքը անցանկալի անձ է երրորդ երկրի համար, չեն նշել այդ երկրի անվանումը, սակայն հրաժարվել են թույլատրել պատգամավորին մուտք գործել Հայաստան։ 2.5 ժամ օդանավակայանում անցկացնելուց հետո Նաեմը ի վերջո կարողացել է հատել սահմանը Երևանում Ուկրաինայի դեսպանատան աշխատակիցների ու Երևանյան միջոցառման կազմակերպիչների ջանքերի արդյունքում։
Երկու հնարավորություն ունենք մուտք գործել որևէ երկիր՝ դիվանագիտական ու սովորական ազնագրով։ Այս այցը պաշտոնական չէ եւ այստեղ չեմ ներկայացնում Ուկրաինայի խորհրդարանը։ Հրավերը ուղարկել էին մեր գործընկերները, ուստի այստեղ եկա սովորական ազնագրով եւ այն ներկայացրեցի սահմանապահին։ Երկար ստուգում էր փաստաթղթերս, հետո հայտարարեց, որ իմ անվան դիմաց նշում կա, թե չի կարելի մուտք գործել Հայաստան։ Հարցրեցի ինչու, ասացին գրված է անցանկալի անձ, իրենց մոտ համակարգչում կարմիրով գրված էր անցանկալի անձ։ Այնուհետև այդ սահմանապահը հեռացավ, որոշ ժամանակ անց վերադարձավ եւս երկու հոգու հետ, նրանք սկսեցին հարցնել, ինչու եմ եկել Հայաստան, ով եմ ես, ինչով եմ զբաղվում։ Հետո կրկին գնացին, որոշ ժամանակ անց վերադարձան եւ ասացին՝ «Շատ կներեք, բայց Հայաստանը չէ, որ արգելում է ձեզ մուտք գործել, այլ արկա է երրորդ երկրի խնդրանք»։ Թե որ երկրի ինձ չասացին։ Փոխարենը սկսեցին հարցնել՝ «Միգուցե ես կարող եմ ենթադրել, թե որ երկրի մասին է խոսքը։ Միգուցե հասկանում եմ, որ երկիրը կարող է նման խնդրանք ներկայացնել»։ Ասում էի՝ «Չեմ պատկերացնում»։ Մուստաֆա Նայեմը Երևանը ժամանել մասնակցելու բազմակուսակցական ժողովրդավարության Նիդերլանդական ինստիտուտի կողմից կազմակերպած հակակոռուպցիոն միջազգային քննարկմանը։ Դեռ երկար նստեցի միգրացիոն ծառայությունում, որից հետո ինձ միացան Հայաստանում Ուկրաինայի հյուպատոսության աշխատակիցները, Երևանյան միջոցառման կազմակերպիչները, փաստաթղթերն էին ստուգում եւ մոտ 2.5 ժամից ինձ թույլատրեցին մուտք գործել Հայաստան։ Հետո ես տեղեկացա մեր հյուպատոսությունից, որ Ռուսաստանի ու Հայաստանի միջև կա կոորդինացիա անցանկալի անձանց գծով։ Ես Ռուսաստանի կողմից պատժամիջոցների ենթարկված անձանց ցանկում եմ եւ ենթադրում եմ այդ պատճառով էլ ինձ արգելում էին մուտք գործել Հայաստան։ Որքան հասկանում եմ, սա առաջին դեպքը չէ, մինչ այս եղել են նման պատմություններ մեր այլ պատգամավորների հետ, որոնք եկել են Երևան մասնակցելու տարբեր միջոցառումների եւ նրանց հետ կապված եւս հարցեր են եղել, որ նրանք անցանկալի անձիկ են։ Ավելի ուշ տեղեկացա, որ Հայաստանի սահմանային անցակետում հայաստանցիների հետ համատեղ ծառայություն են անցկացնում նաև Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության աշխատակիցները։ Ազատությունը դիմել է Հայաստանի ազգային անվտանգության ծառայություն մեկնաբանություն ստանալու նպատակով։ Դեռ պատասխան չունենք։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյան այսօր բավական մանրամասն պատմել է, ինչպես է տեղի ունենում արտահանձման գործընթացը, եթե հետախուզվողը այլ երկրում նաև քաղաքական ապաստան է խնդրում։ Անձամբ գլխավոր դատախազը ամոթալի ոչինչ չի տեսնում, որ արդարադատության գեներալ մայորը, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին պետ Միհրան Պողոսյանը, կարող է Ռուսաստանից քաղաքական ապաստան խնդրել։ Դավթյանը չնայած հայտարարել է, թե Պողոսյանի արտահանձնումը բնական ընթացքի մեջ է, բայց նրա թվարկած ընթացակարգերից կարելի է ենթադրել, այն կարող է նաև ամիսներ զգվել։ Դատախազը խոսել է նաև մարտի 1-ի գործից չի շրջանցել նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Ես այս պահին տեսել եմ այդ հաղորդման մեջ, նորից եմ ասում, քրեադատավարական օրենքով նախատեսված հանցագործության մասին հաղորդում, որը պետք է քննվի եւ պետքա դրան տրվի քրեաիրավական գնահատական։ Կտրվի քրեաիրավական գնահատական, հետո եթե ես կունենամ այլ դիրքորոշում, դուք դա անպայման դրա մասին կտեղեկանաք։ Եթե ունենամ նույն գործ դիրքորոշումը, դա եւս դուք կտեսնեք։ Պարոն Դավթյան, Միրան Պողոսյանը արտահանձման process-ը ինչ փորում է եւ նաեւ դուք ինչ եք կարծում, կարող է այնպես իրավիճակի վերջում ստեղծվի, որ նրանք քաղապաստան տան եւ արտահանձման process-ը այդպես մնա։ Ես process-ից է դուել, որ ազգային ժողովի նախկին պատգամավորների եւ առասարակ նախկին պաշտոնյաների հարցում կարծես թե իրավապահ համակարգը դանդաղում է։ Թողնում է, որ նրանք երկրից հեռանան, նոր կոնկրետ ինչ-որ գործողություն են իրականում։ Արամ Հարությունյան կոնկրետ, Միրան Պողոսյան ու այսպես շարքը շարունակում է։ Ուրեմն Միրան Պողոսյանի արտահանձման գործընթացը բնական էքստրադիցիոն process-ի մեջ է։ Ես էստեղ ուզում եմ ձեզ մի բան պարզաբանեմ, որ այսուհետ ձեր գործունեության մեջ դուք էլ դա նկատի ունենաք։ Էքստրադիցիոն գործընթացի իրականացման ընթացքում անձը կարող է, էքստրադիցիայի ենթակա անձը, կարող է կոնկրետ երկրում դիմել ապաստան ստանալու խնդրով։ Միջազգային իրավական կարգավորումների համաձայն այս գործընթացը գաղտնի գործընթաց է։ Այսինքն այն պետությանը, որին դիմում են, ինքը պարտավոր է դա չհրապարակել։ Մենք էլ ենք ունենում այսօր բազմ դեպքեր, երբ որ մեր արտասահմանյան որևէ պետության հետախուզվողի հայտնաբերում ենք այստեղ եւ էքստրադիցիոն process-ում ինքը դիմում է ապաստանի համար, մենք պարտավոր ենք պահպանել
սկսած միջազգային իրավական փաստաթղթերից սահմանված այդ ընթացակարգերը, որը ենթադրում է դրա համար պատկան մարմնի քննարկում եւ որոշման կայացում, դա էլ իր հերթին ենթակայ է վիճարկման դատական կարգով երաստիճան, եւ մինչեւ չավարտի անձը այդ գործընթացները, մենք չենք կարող հանձնել, բայց սա հիշեք մեկ ընդմիշտ, այս գործընթացը ինքը հրապարակման ենթակա գործընթաց չէ։ Ձեր ասում չեք համարի արդյոք եթե նա քաղապաստան խնդրի եւ փաստորեն դա բավական մեծ ամոթ Հայաստան։ Ոչ մի պարագա քաղապաստան խնդրելը ոչ մեկի համար ամոթ չէ։ Քաղապաստան կամ ցանկացած հիմքով ապաստան խնդրելը յուրաքանչյուր էքստրադիցիայի ենթակա անձի իրավունք։ Ներկին պաշտոնյանները Ռոբերտ Քոչարյանը, Միրան Պողոսյանը հայտարարում են, որ իրենք թեև արդեն գործը իրենց Ռոբերտ Քոչարյանի դեպքում դատարանը հայտարարում են, որ իրենք քաղաքական հետապնդումների են ենթարկվում։ Դուք քաղաքական հետապնդման տարեր եւ այլն ինչ կարող եք ասել սրա հետ կապված նրանց մեղադրում։ Բացարձակ կոնկրետ արարք է մեղսագրվում, կոնկրետ արարք, որը համադրվել է քրեական օրենսգրքի կոնկրետ հոդվածի։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանը այսպեսի բան իրականությանը։ Իհարկե չէ։ Ինչ քաղաքական հետապնդում։ Բացարձակապես։ Մարտի 1-ի գործով հնարավոր է նոր կտորներ առանձնացվեն եւ ինչ է ընդհանրապես կատարվում այդ գործում, մի քիչ մանրամասն։ Քրեական գործից դուք գիտեք, սա ոչ թե ամբողջ գործն է ավարտվել, այլ գործից մաս է անջատվել, 4 անձանց վերաբերյալ ուղարկվել է դատարան։ Մնացյալ մասով նախաքննությունը շարունակվում է։ Դա կարող է առաջացնել բոլոր իրավական հետևանքները։ Ապացույցների բավարարությամբ նոր անձանց կարող են մեղադրանքներ առաջադրվել, դրանց արդյունքում այդ անձանց վերաբերյալ գործեր կարող են ուղարկվել դատարան նախաքննությամբ ձեռք բերված ապացույցներով, անձանց վերաբերյալ կարող են որոշումներ կայացնել հետապնդում չիրականացնելու։ Այսինքն ուզում եմ ասեմ, ամբողջական պրոցեսը։ Ուզում ենք հասկանալ ինչ հանգամանքների նոր տեղեկություններ կամ նոր ապացույցներ որոշակի ձեռք բերվել են այդ հանգամանքների վերաբերյալ, բայց նաև զոհերի հետ կապված, բայց դրանք դեռևս բավարար չեն, որպեսզի հնարավոր լինի որպես մեղադրյալ ներգրավել որևէ անձին, այսինքն մեղսագրել մահ կամ մահերը որևէ անձի։ Գիտենք, հայ հետ կապած էլ հիմա հնարավոր չի։ Դեռևս ոչ մեկին, նոր քննություն իրականացվում է, ես արդեն ասացի, բայց մեղադրանք որևէ մեկին դեռևս այդ դրվագներով առաջադրված չի։ Կարող եք ասել, օրինակ, մոտավորապես ինչքան կտրվի։ Նախաքննությունը չունի ժամկետներ։ Սա իրավական կարգավորումն է եւ սա ունի շատ հստակ տրամաբանություն, որտեղ ապացույցների ձեռքբերման գործընթացը ինքը երբեմն նաեւ անսահմանափակ գործընթաց է։ Երբ ձեռք են բերվում այդպիսի ապացույցները, դրանցով իրականացվում է վարույթներ։ Ակտիվ մասնակցելով ցեմենտի Տուրքի քննարկումներին Արարատ ցեմենտի սեփականատեր, բայց նաև պատգամավոր Գագիկ Ծառուկյանը խախտել է սահմանադրությունը։ Պատգամավորական գործունեությունը զուգահեռ զբաղվել է ձեռնարկատիրությամբ։ Հարցերի պատասխանն արդեն իրավական դաշտում է։ Վերջին խորհրդարանական ընտրություններին մասնակցած քաղաքացու որոշում կուսակցությունը կարծում է խախտել է եւ հանցագործության մասին հաղորդում ներկայացրել գլխավոր դատախազին։ Դիմումը չի անտեսվել եւ եթե իրավապահներն էլ նույն կարծիքին լինեն, ԲՀԿ առաջնորդը կարող է զրկվել մանդատից։ Եթե պաշտոնյան ձեռնարկատիրությամբ է զբաղվել քրեական օրենսգիրքը, նաեւ այլ պատիժներ է նախատեսում՝ տուգանք, կալանք, անգամ ազատազրկում։ Խնդրեմ, պարոն Ծառուկյան։ Գլխավոր դատախազությունն ընդցակ է տվել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի դեմ քաղաքացու որոշում կուսակցության հաղորդմանը։ Քաղաքացու որոշումը պահանջում է քրեական հետապնդում իրականացնել Ծառուկյանի նկատմամբ, եթե քննության պարզվի, որ նա խախտել է սահմանադրությունը եւ պատգամավորական գործունեությանը զուգահեռ զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ։ Ղեկավարվել ենք այդ ընթացակարգով, այդ հաղորդումն ուղարկել ենք հատուկ քնչական ծառայություն, հանձնարարվել է հատուկ քնչական ծառայությունը քրեական դատավարության օրենսգրքի 180 հոդվածով նախատեսված ընթացակարգերը ձեռնարկել եւ ստուգողական գործողություններ կկատարվեն, դրանց արդյունքում նախաքննական մարմինը պարտավոր է լինելու տալ իրավական գնահատական։ Խնդրո առարկան ազգային ժողովի վերջին իստում ներկրվող ցեմենտի վրա Տուրք սահմանելու կառավարության նախագծի քննարկումներին Բարգավաճ Հայաստան խմբակցության եւ Ծառուկյանի ակտիվ մասնակցությունն է։ Հայաստանում ցեմենտ արտադրող խոշոր գործարանի Արարատ ցեմենտի սեփականատեր Ծառուկյանն ու իր թիմակիցները պաշտպանում էին տեղական արտադրողի շահերը։ Ծառուկյանը խորհրդարանի ամբիոնից խոսեց իր գործարանի աշխատակիցների խնդիրներից, ԲՀԿ-ն դեմ քվեարկեց նախագծին։ Քաղաքացու որոշում կուսակցությունում համարում են, որ խախտվել է սահմանադրությունը, որով արգելվում է պատգամավորին զբաղվել ձեռնարկատիրական գործնեությամբ։ Եթե քննության պարզվի, որ պատգամավոր Ծառուկյանը զբաղվում է ապօրինի ձեռնարկատիրական գործնեությամբ, նա կզրկվի պատգամավորական մանդատից։
Պետք է ընդամենը առավել մանրամասն ուսումնասիրել մեր հաղորդումը եւ գտնել բոլոր հարցերի պատասխանները։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Զարուկյանի դեմ հանցագործության մասին այս հաղորդումը ընթացք չէր ստանա, եթե դատախազությունը առարևույթ հանցագործության հատկանիշ չտեսներ։ Թե ինչ խախտումներ են արձանագրել գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն առայժմ խուսափում է իր դիրքորոշումը հրապարակել։ Այս այն դեպքն է, երբ որ ես նախապես, եթե իմ կարծիքը հրապարակեմ, ես կկաշկանդեմ այդ 10-օրյա ժամկետում նյութեր նախապատրաստող պաշտոնատար անձին եւ իր գործողությունները։ Ես այս պահին տեսել եմ այդ հաղորդման մեջ, նորից եմ ասում, քրեադատավարական օրենքով նախատեսված հանցագործության մասին հաղորդում, որը պետք է քննվի եւ պետքա դրան տրվի քրեաիրավական գնահատական։ Կտրվի քրեաիրավական գնահատական, հետո եթե ես կունենամ այլ դիրքորոշում, դուք դա անպայման դրա մասին կտեղեկանաք։ Եթե ունենամ նույն դիրքորոշումը, դա եւս դուք կտեսնեք։ ԲՀԿ-ից շարունակում են հակադարձել Ծառուկյանը սահմանադրությունը չի խախտել փաստաթղթերով ամեն ինչ կարգին է, քանի որ Ծառուկյանին պատկանող բիզնեսները հանձնված են հավատարմագրային կառավարման։ Ազգային ժողովի փոխոսնակ Վահեն Ֆիաջյանը խմբակցության ղեկավարի դեմ այս հաղորդումը անհեթեթություն է որակում։ Ասեմ, որ սա անհեթեթ մտքեր են, անհեթեթ նախաձեռնություն է, ի սկզբանե դատապարտված ձախողման։ Քաղաքացու որոշում կուսակցությունը դիմել է նաև ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին, առաջարկելով ստեղծել падգամավորական էթիկայի հարցերով ժամանակավոր հանձնաժողով եւ քննություն անցկացնել խնդրու առարկայի վերաբերյալ։ Սահմանադրության պահանջը խախտելու դեպքում падգամավորի լիազորությունները դադարեցնելու հարցով դիմել սահմանադրական դատարան։ Ազգային ժողովի ղեկավարությունը չի շտապում դիրքորոշում հայտնել։ Իշխող Իմքայելի խմբակցությունը Արարատ Միրզոյանի գլխավորությամբ երկրորդ փակնիսն է հրավիրել, բայց դեռ դիմումին ընթացք չեն տվել։ Շատ բուրըն քննարկումներ են տեղի ունենում։ Զուտ տարբեր այդ հարցի շուրջ, այսինքն չենք ուզում, հա, այսպես հապճեպ որոշումներ կայացնենք, երկար քննարկումներ են տեղի ունենում, դա է զուտ պատճառը։ Մինչ ազգային ժողովի ղեկավարությունը քայլ կանի, ԲՀԿ-ական Վահեն Ֆիաջյանը զգուշացնում է. Մենք միասնական ենք եւ մեր գործելաուճի լինելու է միասնական այս դիրքերից ելնելով։ Եթե կփորձեն նման շարկումներ լինեն, լինելու են շատ կոշտ դիրքորոշում եւ շատ կոշտ պատասխաններ։ Եթե դա իրենց կողմից, որպես սպառնալիք է, ես ուղղակի չեմ ցանկանա, որ որևիցե մեկը իմ քայլը Դաշինքի հետ սպառնալիքի լեզվով խոսի։ ԲՀԿ-ից ակնդեմ քայլերը դեռ չեն հրապարակայնացնում։ Վահեն Ֆիաջյանը ոչ երկեց, ոչ էլ հաստատեց մամուլի այսօրվա հրապարակումը, թե Ծառուկյանին մանդատի զրկելու դեպքում ի նշան բողոքի խմբակցության բոլոր падգամավորները կհրաժարվեն իրենց մանդատներից։ Շրջիկ առևտրի կետերի սեփականատերերը բողոքի ակցիա են անցկացրել կառավարության շենքի առջև։ Իրենց աշխատանքի դադարեցումը անօրինական են համարում։ Երևանի քաղաքապետարանը կասկածում է, շրջիկ առևտուրը մի շարք այդ թվում անվտանգության նորմերի խախտմամբ է իրականացվում։ Առևտրականները հակադարձում են, թող հստակ կարգավորումներ մշակեն, բոլորին նույն արշինով չչափեն։ Շրջիկ առևտրով զբաղվող ձեռներեցներն այսօր կառավարության շենքի առջև բողոքի ակցիային կազմակերպել, կառավարությունից պահանջելով շուտ ապույտ ոլորտի խնդիրներին լուծում տալ։ Նախորդ շաբաթ քաղաքապետարանի նախաձեռնությամբ իրականացված ստուգայցերի արդյունքում հեծը հոսանքազրկել էր շրջիկ առևտրի կետերը, այդպիսով դադարեցնելով նրանց աշխատանքը։ Մենք բազմիցս խնդրել ենք, որպեսզի օրենքին անդառնան, իրենք չեն անդրադարձել օրենքին, օրենքը այս խնդիրը այնքան է հասունացել, որ իրենք արդեն դիմում են անօրինական այլընտրանքային ճանապարհների կոնկրետ հոսանքազերծման, որպեսզի մեզ խոչընդոտ են։ Այս պահին բողոքում ենք հոսանքազերծման դեմ եւ խնդրում եւ պահանջում ենք, որպեսզի կառավարությունը այլընտրանքային տարբերակ տա, որը հետից կոնկրետ տրվող թույլտվություններն են, որպեսզի մենք շարունակենք աշխատել, ինչպես նաեւ պահանջում ենք, որպեսզի հետագա կարգավորումները մեր ուղեկցությամբ անցկացվեն։ Քաղաքապետ Հայկ Մարությանի հանձնարարությամբ գույքագրվել են Մայրաքաղաքում առկա շրջիկ առևտրի կետերը եւ ըստ քաղաքապետարանի արդյունքում առաջացել են հիմնավոր կասկածներ առայն, որ դրանք իրենց գործունեությունն իրականացնում են տեխնիկական անվտանգության եւ բնապահպանական նորմերի խախտմամբ։ Երևանում նման 47 շրջիկ մեքենա է գործում։ Շրջիկ առևտրով զբաղվող Արեն Մելիքյանն ասում է, իհարկե կան անօրինական ճանապարհով աշխատողներ, սակայն իրենք ունեն գրանցված աշխատողներ, հարկերը պատշաճ վճարում են, ի հետ էլ պայմանագիր են կնքել։ Իհարկե կան շրջիկ կետեր, որոնք չեն համապատասխանում
թե տեսքով, թե սանիտար հիգենիկ պայմաններով պետք է կարգավորումներ լինեն համապատասխան, որպեսզի կարողանա կառավարությունը քաղաքապետանը որոշի, որն է համապատասխանում, որը չի համապատասխանում։ Մաշտոց Թումանյան խաչմերուկում աշխատում է նաև Դավիթ Գևորքյանը։ Ասում է, մտադիր էր բիզնեսը զարգացնել, սակայն վերջին իրադարձություններից հետո ցանկություն այլևս չունեն։ Մեկ է դեռ ունենք, մտադրություն ունենք զարգացնելու, շատացնելու, բայց քանի որ նման կերպ է կառավարությունը մեզ խոչընդոտներ ստեղծում, մենք դեռևս մտադիր չենք շարունակել զարգացնել եւ ավելացնել եւ ավել ներդրում պահանջող գործունեություն ծավալել։ Ակցիայի մասնակիցներն ասում են, իրենք շարունակելու են ողոքի ցույցեր անել այնքան ժամանակ, մինչեւ իրենց խնդիրը լուծում ստանա։ Այժմ էլ միջազգային նորություններին ծանոթացնենք։ Վենեսուելայում շարունակվում են զանգվածային բողոքի ակցիաները նախագահ Նիկոլաս Մադուրոյի հրաժարականի պահանջով։ Ընդդիմադիր Խուան Գուայդոյի առաջնորդած բողոքի ակցիաների տասնյակ մասնակիցներ վնասվածքներ են ստացել։ Ոստիկանների հետ բախումների ժամանակ հաղորդվում է, որ իրավապահները արդյունքաբեր գազ են կիրառել ցուցարարների դեմ։ Ապրիլի 30-ին Գուայդոն հայտարարել է իշխանափոխության վերջին փուլի մեկնարկի մասին ընդդիմադիր առաջնորդի խաղաղ ցույցերին միանալու կոչին, հետևել են տասնյակ հազարավոր վենեսուելացիներ։ Ռուսաստանի, Իրանի, Չինաստանի, Կուբայի դաշնակից Մադուրոն բողոքի ցույցերն անվանել է պետության դեմ ոտնձգություն։ Վենեսուելայի առաջնորդը ենթականներին և աջակիցներին նաև խոստացել է չընկրկել։ Ամերիկյան իշխանությունները պնդում են, որ հարավամերիկյան երկրի նախագահ երեքշաբթի առավոտյան պատրաստ էր լքել Վենեսուելան, սակայն վերջին պահին դաշնակից Ռուսաստանը նրան ետ է պահել այդ քայլից։ Այս մասին CNN-ի եթերում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Pompeo. Լոնդոնի դատարանում մեկնարկել է Վիկիլիքսի հիմնադիր Ջուլիան Ասանժի Միացյալ Նահանգներ արտահանձնելու հարցով լսումները, ինքան Ասանժը բանտում է եւ դատական նիստին կմասնակցի տեսակապի միջոցով։ Նախորդին Լոնդոնի մեկ այլ դատարան նրան 50 շաբաթվա ազատազրկման է դատապարտել ազատության մեջ մնալու պայմանները խախտելու համար։ 2012-ին, երբ նրան Շվեդիային արտահանձնելու որոշում էր սպառնում դատարանը, նրան գրավի դիմաց ազատ էր արձակել, սակայն Ասանժը թաքնվել էր Լոնդոնում Էկվադորի դեսպանատանը։ Բրիտանիայի ոստիկանությունն Ասանժին կարողացավ ձերբակալել անցած ապրիլին, երբ Էկվադորը հրաժարվեց նրան ապաստան տրամադրել։ Պորտու պորտուգալական ֆուտբոլային ակումբի դարպասապահ 37-ամյա Իկեր Կասիլյասը սրտի կաթված է տարել, նա հոսպիտալացվել է հենց մարզումների ժամանակ, երբ կորցրել է գիտակցությունը։ Պաշտոնական հաղորդագրությունների համաձայն Կասիլյասի կյանքին վտանգ չի սպառնում, դարպասապահի սրտի խնդիրը լուծվել է, սակայն մինչև խաղաշրջանի ավարտը նա դաշտ դուրս չի գա։ Մադրիդի Ռեալի նախկին սանը համարվում է աշխարհի ամենատիտղոսավոր դարպասապահը ֆուտբոլի ամբողջ պատմության ընթացքում։ Մասնավորապես 2000 թվականին Կասիլյասը դարձել է ամենաերիտասարդ դարպասապահը, Իսպանիայի հավաքականի կազմում նա նվաճել է աշխարհի չեմպիոնի և Եվրոպայի չեմպիոնի տիտղոսները, իսկ 5 տարի շարունակ մինչև 2012 թվականը ճանաչվել է աշխարհի լավագույն դարպասապահ։ Սրանք էին ժամի նորությունները, կհանդիպենք 20:00-ին, հետևեք ազատության եթերին երեկոյան 7-ին, մեր եթերում կհեռարձակվի ըստ էության հաղորդաշարը։ Դաշնակցությունը նախորդին հայտարարեց, որ դժգոհ է գործող իշխանությունից և ինքն է ստանձնում իշխանություն ձևավորելու հանձնառությունը, քննարկման թեման հենց այս ահազանգն է։